Մի քանի տարի առաջ Գայանեն խոհանոցից բան չէր հասկանում։ Նույնիսկ չգիտեր, թե կարտոֆիլն ինչպես են տապակում։ Իսկ այսօր Հայաստանի ամենահմուտ երիտասարդ խոհարարուհին է։ 19 տարեկանում հաղթել է Հայաստանի հմտություններ ազգային մրցույթում, մրցանակ է բերել երիտասարդ խոհարարների 8-րդ միջազգային արցանց օլիմպիադայից։ Իմ ուսուցիչներն ու վարպետները չէին ինձ գնահատում, այլ օտար մարդիկ, պրոֆեսիոնալ ավելի համաշխարհային մակարդակով խոհարարներ, որ ինձ համար պարտավորեցնող է։ Հոկտեմբերին Գայանե Սիմոնյանը պատրաստվում է Շանհայ մեկնել համաշխարհային հմտություններ 46-րդ միջազգային մրցույթին մասնակցելու։ Մրցույթին գնալու է գործնական հմտությունները կատարելագործած և տեսական նոր գիտելիքներով զինված։ Տախտակների գույները կապ ունեն, ընդհանրապես սնունդը կտրատում են տարբեր տախտակների վրա, օրինակ բանջարեղենները հում կտրատվում են կանաչ տախտակի վրա, կարմիրի վրա կտրատվում է միսը, դեղինի վրա եւ հաստ թրշնամիսը, սպիտակի մեջ վրա կարող են կտրտել հացաբուլկեղենային արտադրության մթերքները եւ այլն։ Թե Հայաստանի հմտություններ ազգային մրցույթում, թե դրան հաջորդած երիտասարդ խոհարարների 8-րդ միջազգային արցանց օլիմպիադայում, նրա մենթորը խոհարար հայ խոհարարական ավանդույթների զարգացման եւ պահպանման ՀԿ-ի գործադիր տնօրեն Արբի Ղարախանին էր։ Ասում է, խնդիր կար հրուշակագործության մեջ մասնագիտացած Գայանեի հմտությունների շրջանակը մեծացնելու։ Պարապել են ընդամենը 13 օր և կարողացել մրցանակ բերել մեր երկրին։ Օլիմպիադային հանձնարարությունը պաստայի նոր բաղադրատոմս հորինելն էր։ Գայանեն պաստան պատրաստել էր նարնջի սոուսով, համեմել բազուկի հյութով, լցոնել այծի պանրով, մատուցել էր ծնեբեկով։ Միջազգային ժյուրին նրա ափսեն համարել էր լավագույնը և արժանացրել Plate Trophy մրցանակին։ Հաշվի են առել նաև Գայանեի ժամանակի կառավարման, մաքրության պահպանման և դանակից օգտվելու հմտությունները։ Արբի Ղարախանիի խոսքով հրուշակագործության մեջ հմտացած Գայանեին բարդ էր մրցել դանակի հետ փորձ ունեցող խոհարարների հետ, բայց անհնարին ոչինչ չկա։ Մինչև ուշ գիշեր 13 օր անընդմեջ պարապել են։ Հելով, հա, մեզի շատ լավ էր, որ մենք իմանում ենք իր թույլ և ուժեղ մասերը Գայանեի, որտեղ արդեն մի հատ մրցույթ իր հետ ունեցել էինք, այսինքն սկսավ թեորիա, հետո սկսավ բաղադրիչների հմտություն, հետո բաղադրիչների կտրատելու հմտություն, հենց նենց որ ասեցիք, հավը պետք է ինքը ոսկորահան արեր, այդ ինքը բավականի բարդ երկար պրոսես էր, որտեղ այդ ստիլը ընդհանրապես քոլեջներում չեն վերապատրաստում ու հնարավոր էլ չի։ Դուք պատկերացրեք, ինչքան հավ պետք է 10 մի ուսանող, այսինքն մի ուսումնարան, եթե ունի 50 ուսանող, մարդը մի 30 հատ հավ, պատկերացրեք, եթե կտրված տարիով հաշվես, ինչքան հավ է լինում։ Ու այտենց հետարքիր սենարներ ունեցինք, որ մինչև սովորավ այդ հավին առաջ իրան ինչպես փրթի կոպիտ ասաց, հետո հավին ինչպես փրթի։ 19-ամյա խոհարարուհին սովորել է ֆրանսհայկական ուսումնական կենտրոնում, նրա առաջին ուսուցիչը կենտրոնի արտադրական ուսուցման վարպետ Ելենա Մարությանն է եղել։ Գայանեն ձախլիկ է, այդ փաստը սկզբում վախեցրել, հետո փոխել է տիկին Մարությանի պատկերացումները խոհարարական հմտությունների մասին։ Ես առաջին անգամ, երբ իմացա, որ Գայանեն ձախլիկ է, ասեցի, աստված, իմ ինչպես ենք աշխատելու ձախ ձեռքով, իրականում դա խոչընդոտ էի համարում, բայց աչով ավելի հեշտ և ավելի լավ կարող ենք, ավելի հմուտ կարող ենք աշխատել, բայց Գայանեն ապացուցեց, որ ոչինչ հնարավոր չէ իրեն կանգնեցնի այս դժվարին ճանապարհին և բոլոր գործողությունները կատարել է ձախ ձեռքով։ Գայանեն պարապում է ամեն օր։ Անգամ նկարահանման ժամանակն է օգտագործում որևէ բան պատրաստելու համար։ Ֆրանսիական դասական աղցանն այն հանձնարարությունն էր, որ Գայանեն ստացավ իր ուսուցիչներից և պատրաստեց ուսումնարանի խոհանոցում նկարահանման ժամանակ։ Արդյունքից երկու ուսուցիչներն էլ գոհ էին։ Երկուազար 22-ի աշնանը Գայանե Սիմոնյանն իր մենթորի Արբի Ղարախանիի հետ կգնա Շանհայ 85 երկրների խոհարարների հետ ամենահմուտի կոչման համար մրցելու։ Ուսուցիչները 19-ամյա Գայանեի հետ մեծ հույսեր են կապում։ Հայաստանը համաշխարհային այդ մրցույթում երբևէ չի հաղթել։ Գայանեն կարող է լինել առաջինը։ Էլիզա Մխիթարյան, Արմեն Շահոյան, Ռադիո Լուր։